Կառավարությունում երկկողմանի ստորագրմամբ ամրագրվեց գործակցության նոր պայմանագիրը։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը, Եվրոպական միության և Շվեդիայի աջակցությամբ Ագբա բանկին տրամադրեց 10 միլիոն դոլարի համարժեք դրամի միջոցներ։ 10 միլիոն դոլարի համարժեք դրամը կուղվի Հայաստանում կին ձեռներեցների ֆինանսավորմանը։ Ագբան ֆինանսավորումը ներգրավել է կանայք բիզնեսում ծրագրի շրջանակում։ Նոր ռեսուրսները հնարավորություն են տալու կանանց ավելի ակտիվ և համարձակ լինել բիզնես նախաձեռնությունների մեջ։ Արդեն Ագբա բանկը զգալի ձեռքբերումներ ունի կանանց վարկավորման մեջ։ Պետք է նշել, որ ՓՄՁ վարկավորման մեջ վարկառների 30%-ից ավել դրանք կանայք են և բավականին ակտիվ դեր են խաղում տնտեսության փոքր և միջին բիզնեսի հատվածի ու ակտիվ գործունեության մեջ։ Եվրամիության և ՎԶԵԲ-ի հետ այս նախաձեռնությունը էլ ավելի կզարգացնի փոքր ու միջին ձեռնարկությունները, որոնց ղեկավարները կանայք են։ Տեղական արժույթով վարկավորման առանցքում են լինելու հատկապես գյուղական վայրերում գործող բիզնեսները։ We have a long-standing cooperation with Ագբա Bank. Ագբա բանկի հետ մեր երկարատև համագործակցության արդյունքում արդեն մի շարք ծրագրեր ենք իրականացրել։ Ստորագրված վարկը տրամադրվելու է երկու փուլով։ Առաջին փուլում կտրամադրվի 6 միլիոնը, մնացած 4 միլիոնը կտրամադրվի հաջորդ տարի։ Եվրամիությունը մեզ համար ապահովել է լրացուցիչ ֆինանսավորում երաշխիքների տեսքով, որոնք Ագբայի հետ ստորագրված մեր վարկը մատչելի են դարձնում։ Սա բազմակողմանի շահավետ ծրագիր է։ Ագբան ունի հաճախորդների լավ պորտֆոլիո, մենք շատ ուրախ ենք Ագբային աջակցելու համար։ Ագբա բանկը ՎԶԵԲ-ի հետ համագործակցում է 2003 թվականից։ ՎԶԵԲ-ը մինչև օրս Հայաստանում ներդրել է ավելի քան 2 միլիարդ եվրո 207 ծրագրերում, աջակցելով մասնավոր հատվածի և կանաչ տնտեսությունների զարգացմանը։